Կուսազրկումը պետք է կատարվի պահպանակով։ Գուցե շատերի համար սա զարմանալի թվա, բայց հաշվի առնելով բոլոր այն խնդիրները, որոնք առաջանում են կուսազրկումից հետո, իհարկե այն պետք է կատարվի պահպանակով, մասնավորապես նաև հաշվի առնելով ցավի գործոնը։ Մեր օրերում կան նաև հատուկ պահպանակներ, որոնք իրենց արտաքին հատվածում ունեն ցավազրկող հատուկ քսուկ, որը նվազեցնում է ցավի զգացողությունը։ Բացի այդ, կուսազրկման ժամանակ նաև հաշվի առնելով արյան փաստը և ինչու չէ նաև հետագայում վերքի առկայությունը, հիգիենայի կանոնները, այս ամենի արդյունքում պրոցեսը պետք է կատարել պահպանակի օգնությամբ։ Բացի այդ, կուսապատրումից հետո կնոջը պետք է թողնել հանգիստ գոնե 4-ից 5 օր, լավագույն դեպքում մինչև 1 շաբաթ, քանի որ առաջացած վերքը կարող է հետագայում դառնալ ցավի պատճառ։ Հաջորդ հարաբերությունը նույնպես ցանկալի է կատարել պահպանակով։